Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Երևանի քաղաքապետարանի համագործակցության համար եւ համաձայնության համար, որպեսզի նրանք իրենց ողջունեն այս գեղեցիկ ցուցարարի հանդեսը, ինչպես նաեւ Երևանի ժամանակակից արվեստի թանգարանի, որ այսօր մեզ տրամադրել է այս սրահը ցուցադրության համար եւ հետագայում նաեւ բաց կլինի այլ հանդիսատեսների համար։ Եվ ցանկանալի շնորհակալություն հայտնել մեր դիզայներներին, մոդելավորողներին Արամ Նիկոլյան, Քրիստինե Ավետիսյան, Անի Իսկանդարյան, Հայանե Սողոմոնյան, Լուսինե Կոստանյան և մեր եվրոպացի դիզայներներին, որովհետև նրանց միջոցով է, որ ստեղծվել է այս ցուցահանդեսը, այս գեղեցիկ հավաքածուն, առանց նրանց ծրագիրը իհարկե չէր ունենա այն հաջողությունը, որ ունեցավ։ Ես շնորհակալ եմ նրանց, որ նրանք ընդունեցին այս ծրագիրը որպես իրենց սեփական և մեծ նվիրվածությամբ 2 տարի աշխատեցին, որպեսզի ստեղծեն այն, ինչ այսօր մենք ունենք։ Այսքանով ես ուզում եմ ավարտել իմ խոսքը և կխնդրեի Երևանի քաղաքապետարանի քաղաքապետի խորհրդարան Արամ Սիրոսյանին իմ խոսքը տվեցես։ Բարեկամներ ու բարեկամներ, նախ ուզեի շնորհակալություն հայտնել այս նախաձեռնության համար։ Երևանը անշուշտ այսօր կարող է նորաձև ընդհանրապես փորձ է կատարվում մի շարք քաղաքական գեղեցիկ երևույթների և ուրախ եմ, որ ժամանակակից արվեստի թանգարանը, ուր առկա են բազմաթիվ ստեղծագործություններ, նկարներ և այլն, բայց չուներ այս տեսակը նորաձևության ցուցադրման հնարավորությունը։ Այսօր էլ ունենա նաև այս ցուցադրության հնարավորությունը և կարծում եմ մեր մի շարք երևանցիներ, հայաստանցիներ և ինչու՞ չէ արգելքի ժամանակ հյուրեր, պատվիրակություններ կժամանեն և տեսնեն մեր նորաձևության նոր շունչը անշուշտ ազգային տարերով, երևանյան մի շարք սիմվոլներով, շարք շենքերի ճակատային հատվածներից խաբվածքներով, այսպես ասած, մի շարք ստեղծագործություններ, որոնք կարծում եմ, որ կարող են նաև իրավական լինել և կամ սկսել հանկարծ ու տարածական դառնալ մեր ամենակարևորի համար երևանցիների համար։ Կուզեի քաղաքապետի անունից ողջունել ձեզ, ներկաներին, ինչպես նաև կազմակերպիչներին և շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ նվիրատվության համար, որը մենք սիրով ընդունում ենք և պատրաստական ենք այն պարբերաբար ներկայացնելու հայ համույթին։ Շնորհակալություն։ Եվ ուզում եմ հայտնել, որ ցուցադրությունը բաց կլինի մինչև հունվարի 31-ը։ Այսօր շնորհակալություն։ Փոքր ծրագրի մասին ասեմ, մենք հիմա ցուցադրենք փոքր ֆիլմ, որտեղ շատ հակիրս ներկայացվում է այս ծրագրի անցած ճանապարհը, որից հետո կլինի ցուցադրությունը և կլինի հյուրասիրություն, որտեղ մենք փորձել ենք ներկայացնել բոլոր մասնակից 6 երկրներից, որը խոհարարական չի այնտեղ կան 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 այն